Հանուն հոր երվորդու և սուրբ հոգու։ Ամեն։ Օրհնյա լինի մեր Աստվածը այսօրվա համար է, որ մենք ապրում ենք ու կարողացանք գալ իր սուրբ ներկայության մեջ։ Մանավանդ օրհնյա լինի, երբ որ մենք ամեն անգամ փառաբանում ենք, գողությամբ երգ ենք բարձրացնում, օրհնում ենք Տիրոջը, մենք հիշենք, որ սա է մեր պարտականությունը, որովհետև երկնքում ուրիշ բան չենք կարողանալու անել, բացի մի բանից։ Մենակ օրհնելու ենք, գովելու ենք, պառավանելու ենք Աստծուն, ոնց որ հրեշտակներն են անում։ Այսօր եկեք միասին կարդանք, մտորենք այսօրվա եկեղեցունյութը, որ առաջարկում է մեզ մայր եկեղեցին, Ուկաս ավետարան 10-րդ գլուխ, 1-ից 24-րդ տները։ Հանուն հոր և որդու և սուրբ հոգու, ամեն։ Այս բաներից հետո Տերը ուրիշ 70 հոգի ևս նշանակեց, որ նրանց իրենից առաջ 2-2 ուղարկեց բոլոր այն քաղաքներն ու վայրերը, որտեղ ինքը գնալու էր։ Եվ ասում են նրանց, հունցքը շատ է, բայց մշակները քիչ, ուստի խնդրեցեք հնձի Տիրոջը, որ մշակներ ուղարկի իր հնձի համար։ Գնացեք, ահա ես ձեզ ուղարկում եմ որպես գառներ գայլերի մեջ, չվերցնեք ձեզ հետ ոչ քսակ, ոչ պարկ, ոչ կոշիկներ և ճանապարհին ոչ ոքի բարև չտակ։ Եվ որ տունը, որ մտնեք, նախ ասեք, խաղաղություն այս տանը։ Եվ եթե այնտեղ խաղաղության որդի լինի, ձեր խաղաղությունը դրա վրա կհանգչի, եթե ոչ, ձեզ կվերադառնա։ Եվ նույն տանը մնացեք, կերեք ու խմեք, ինչ որ ձեզ կտան, որովհետև մշակն իր վարձքին արժանի է, տնից տուն մի գնացեք։ Որ քաղաքը որ մտնեք և ձեզ ընդունեն, կերեք ինչ որ կդնեն ձեր առջև։ Եվ այնտեղի հիվանդներին բժշկեցեք ու ասացեք նրանց դե, Աստծո թագավորությունը մոտեցել է ձեզ։ Իսկ որ քաղաքը որ մտնեք և ձեզ չընդունեն, դրա փողոցները դուրս գալով ասացեք, հոշին անգամ որ ձեր քաղաքից տպել է մեզ, թափ եք տալիս ձեր առջև։ Միայն թե այս իմացեք, որ Աստծո թագավորությունը մոտեցել է ձեզ։ Բայց ես ասում եմ ձեզ, որ սոդոմացիների համար ավելի տանելի կլինի դատաստանի օրը, քան այն քաղաքների համար։ Վայ քեզ Խորիզին, վայ քեզ Բեթսայիդա, որովհետև եթե Տիրոսի և Սիդոնի մեջ եղած լինեին այս հրաշքները, որ ձեր մեջ եղան, վաղուց քուրցի և մոխիրի վրա նստած ապաշխարած կլինեին։ Սակայն Տիրոսի և Սիդոնի համար ավելի տանելի կլինի դատաստանի ժամանակ, քանց ձեզ։ Եվ դու Կապեռնայում, որ բարձյալ ես մինչև երկինք, մինչև դժող պիտի իջնես, ով որ ձեզ լսում է, ինձ է լսում, և ով ձեզ արհամարում է, ինձ է արհամարում, իսկ ով ինձ է արհամարում, ինձ ուղարկողին է արհամարում։ Եվ այն 70-ը ուրախությամբ ետ վերադարձան ասելով, Տեր, քո անունով նույնիսկ դևերն են հնազանդվում ես։ Նա նրանց ասաց, ես տեսա Սատանային կայծակի նման երկնքից վայրը քնելիս, ահա ես ձեզ իշխանություն եմ տալիս օձերի ու կարիճների վրա, կողտրտելու, ինչպես նաև դժնամու բոլոր զորության վրա, և ոչ մի բան չպիտի ձեզ վնասի, սակայն մի ուրախացեք նրանով, որ ոգիները ձեզ հնազանդվում են, այլ ուրախացեք, որ ձեր անունները գրված են երկնքում, ամեն։ Այս կարճ հատվածի մեր սիրելիներ, հետաքրքիր ուսուցումները Տերը սովորեցնում մեզ, որ ուզում եմ նորից սկզբից անդրադառնանք միասին և նայենք։ Ուրեմն տեսնում ենք, որ Հիսուսը առանձնացված աշակերտներ ուներ, և Հիսուսը ընտրել էր 12-ին, և 12-ից բացի
այլակերպության վերան վրա տեսնում ենք, որ այդ 12-ից էլ որոշ մարդկանց առանձնացրեց 3 հոգու, նաև իրեն հետ բարձրացավ այդ այլակերպության սարը։ Բայց դերան վրա եւ տեսնում ենք, որ այս պատմության մեջ բացի 12-ից Հիսուսը նաև ուրիշ աշակերտներ էր ուներ։ Մեզ շատ հաճախ թվում է, թե որ եթե ես չլինեմ, եթե ես Աստծո կողքը չկանգնեմ, Աստված մարդիկ չունի այդ գործը անելու կամ ավետարանը տարածելու։ Բայց ամեն մեկս պետք է հասկանանք, որ Աստծո դաշտի մեջ, եկեղեցու մեջ Աստված մեզ պատահական չի դրել։ Տարիքով ենք, ավել ենք թե ջահել, մեծ ենք թե փոքր, ամեն մեկիս Աստված կանչել է եւ ամեն մեկիս համար ծրագիր ունի Տերը, բարօրության մի ծրագիր, եթե մենք թույլ տանք, որ ինքը մեր կյանքի մեջ ներգործի սա։ Եվ ամեն մեկը, ով իրեն համարում է Քրիստոսի աշակերտը, պետք է կարողանա իր կյանքի մեջ Տիրոջ խոսքերը իրականացնել։ Ինչ որ Տերը ասի, որտեղ էլ որ Տերը ուղարկի, պատրաստ լինի այդ բանը կատարելու։ Եվ տեսնում ենք, որ Հիսուսը այս 70 հոգում ուղարկեց հատուկ քաղաքներ, որտեղ իրենք պետք է գնային եւ քարոզային, որից հետո Հիսուսը պետք է գնար։ Այսինքն իր առջևից ուղարկում է իր աշակերտներին։ Եվ հետաքրքիր է, որ աշակերտներին ուղարկում է 2-2-ս։ Ուղարկելով հետաքրքիր բան է ասում։ Ասում է, հունցքը շատ է, բայց մշակները քիչ։ Ուստի խնդրեցեք հնձի Տիրոջը, որ մշակներ ուղարկի իր հնձի համար։ Այսօր ամբողջ աշխարհի մեջ, սիրելիներ, շատ-շատ կարիքը կա, որ Քրիստոսի կենդանի ավետարանը, Աստծո խոսքը անխարդախ մարդկանց խարոզվի ու պատմվի։ Այսօր շատ-շատ են քրիստոնյաները, թվում է, թե շատ-շատ են խարոզիչները, բայց տեսնում ենք աշխարհի մեջ մեղքը, չարիքը ավելի շատ է, որովհետև շատ մարդիկ, ովքեր խոսում են Քրիստոսից, չեն ապրում այդ կյանքը, եւ Աստծո ավետարանը կարծես թե զորությամբ չի խարոզում։ Բայց Հիսուսի ասած ամեն մի խոսքը հետաքրքիր է, որ երբ որ ինքը խոսում էր, մարդիկ ազդվում էին, ասում են, չէ, սովորական մարդ չէ, ուրիշ ձև է խոսում, իշխանություն ունեցողի պես է խոսում։ Մենք ինչի չենք կարողանում այսպես պատմել ավետարանը, որովհետև մեր կյանքերի մեջ դեռ մեղքը թագավորում է, մենք մեր խղճի մեջ խղճահարվում ենք, մենք ամաչում ենք, մենք չենք կարողանում համարձակ եւ ճշմարտությամբ ավետարանը խոսել, որովհետև դեռ մեղքեր ունենք, չենք կարողանում այս մեղքերից ազատվենք։ Եվ Սատանան լավ գիտի, որ մենք այս բաներից տկարանում ենք եւ ճիշտ այդ կողմի վրա իր ձեռքը դնելով ամեն անգամ ասում է, դու անում ես, որ ուրիշին ասում ես, դու պահում ես Աստծո օրենքը, որ ուրիշին ասում ես, եւ մենք համարձակություն չենք ունենում, մենք պապացում ենք։ Բայց ի՞նչ է եղել, սիրելիներ, Աստված ասում է, մեղք ես գործել, խոստովանի, զղջա, ապաշխարի, թող այդ մեղավոր կյանքը, թող այդ մեղքերը եւ համարձակության կանոնից ճշմարտության ճանապարհի վրա։ Ուրեմն տեսնում ենք, որ Աստված ուղարկում է աշակերտներին, եւ այսօր նույնքը շատ է, սիրելիներ, այսօր շատ-շատերը կարիք ունեն Աստծո խոսքը լսելու։ Մեզ տվում է, թե ամեն մարդը գիտի ճշմարտությունը, այո, ամեն մեկը իր չափով կարծես թե գիտի, բայց ի՞նչն է հետաքրքիր, սիրելիներ, որ մարդիկ կարիք ունեն։ Մենք երբեմն խոսում ենք մարդկանց, վերջերս մեկի հետ էի խոսում, եւ այս մարդը ասում է, այո, ես հավատում եմ, որ Աստված, հավատում եմ Հիսուս Քրիստոսին, բայց չի գիտես ինչի էս մարդիկ նյութական սենց մարմնով նաև մարդ են ման գալիս, որ այդ մարդը այդ Աստծո խոսքը ապրի, իր համար հեղինակություն լինի։ Ուրեմն այն ամեն մեկս մեր կյանքի մեջ, թե մենք ում համար ենք հեղինակություն, ում ենք խոսում Աստծո խոսքը, ում աչքի առջև ենք ապրում, որ այս մարդիկ կարողանան նայել մեր վարքին, նայել մեր խոսքին եւ իրենք էլ ցանկություն հայտնեն մոտենան Աստծուն, ցանկություն հայտնեն Աստծո խոսքը ընդունել իրենց սրտի մեջ։ Եվ Հիսուսը շարունակելով ասում է այս աշակերտներին, ասում է, գնացեք, ահա ես ձեզ ուղարկում եմ որպես գառներ գայլերի մեջ։ Եթե այսօր սովորական մարդուն հարցնես, գառներին եթե ուղարկեն գայլերի մեջ, ի՞նչ կլինի, այդ գառը կապրի թե չէ։ Ց
Ցանկացած տրամաբանություն ունեցող մարդը ասի, ո՞նց կարա այդպես բան լինի։ Մանավանդ գայլերը սոված լինեն, ընենց մի հատ կճանկեն, կհոշոտեն։ Հիշում եք, չէ՞, այս ձմռանը քանի դեպքեր է լինում, գայլերը գալիս էին խեղճ գյուղացիների փակած դռների մեջից, մտնում էին գոմը, ոչխարներին խփում էին, հոշոտում էին, հեռնում գնում էին, չէին կարողանում։ Հիմա Հիսուսը ասում է, ես ձեզ որպես գարմեր ուղարկում եմ գայլերի մեջ։ Ոնց կարա այսպիսի մի բան լինի, երբ որ գառը գնա գայլի մեջ ու չվնասվի, որովհետև այդ գառը մեջքին կանգնած է գառնուկի հովիվը։ Այդ գառանը ուղարկողը գառը ինքնագլուխ չի գնում, եթե ես ինքնագլուխ գնամ, մտնեմ գայլերի մեջ, գայլերը ինձ կհոշոտեն, բայց եթե ես լսում եմ իմ հովիվին, հովիվին զուղարկում անդեղ, որտեղ թեկուս գայլեր կան, մենք անվտանգ ենք, որովհետև հովիվն է մեզ ուղարկողը։ Եվ հովիվը, բարի հովիվը մեզ կպահի։ Շատ կարևոր է այս բանը։ Ուրեմն, մենք եկենք ապավինենք տիրոջը։ Մենք ասում ենք, որ գնանք այս մարդուն, ավետարանը պատմենք, այս հարազատին, այս մեկին, ոնց կմտածի, ինչ կանի, բավորից նեղացնենք, բավոր սենց մտածեն իմ մասին, դա մեր գործը չի։ Մենք եթե լսենք տիրոջը, իր կամքը կատարենք, իր ասածով մոտենանք մարդկանց, Աստվածը այդ զորությունը կտա։ Եվ ավելի խորը բաներ ասում, ասում է, ոչ միայն դուք գնում եք գառներ գայլերի մեջ, այլ ասում է, չվերցնեք ձեզ հետ ոչ քսակ, քսակ ինչ է, դրան փող, մարդը որ ճանապարհ է գնում, ոնց կարա ոչ մի բան չունենա իր հետ։ Գումար չվերցնի ճանապարհի, մարդը բավոր ինչ որ բան լինի, բայց ասում է, ոչ մի քսակ, ոչ մի պարկ, պարկի մեջ իրանց անհրաժեշտ իրերն էին դնում, ոչ կոշիկներ, ինչի համար, այդ ժամանակ մարդիկ տրանսպորտ չկար այդպես, առաքյալները կամ ոտաբոբի կամ այդպես կոշիկներով ճամփորդում էին, ու այդ կոշիկները հեռու ճանապարհ գնալուց կարա պատրվի, կպոկվի իրարից, հիմիկվա մեր այս կոշիկներից չի, որ քայլես, ասենք բան չլինի, հա, ուրեմն ասում եմ, ոչ էլ կոշիկներ վերցրեք, և ճանապարհին ոչ ոքի բարև չտար։ Մի խոսքով, հեր ու այդպես ասում է գնա, վերցրեց այդպես առաքյալներին ուղարկեց, ինչի։ Գիտեք, երբ որ մեր կյանքի մեջ մենք շատ նյութական բարիքներ ենք ունենում կամ ինչ-որ բաներ ենք ունենում, մենք մտածում ենք ապահով ենք, հը չենք կորչի, բայց որ ոչ մի բան չունենաս ու գնաս, այստեղ երևում քո հավատքի չափը, այստեղ երևում այդ փորձառությունը, դու Աստծուն ամբողջությամբ վստահում ես, թե ոչ։ Մի հատ հետաքրքիր քրիստոնեական ծրագիր կար տարիներ առաջ, այստեղ Հայաստան եկան, որպեսի անեն այս ծրագիրը, և այդ ղեկավարի հետ, երբ որ հանդիպել են, զրուցեցին, ասեց առաջի անգամ այդ ծրագիրը արել են քարոզիչների վրա, ուրեմն ծրագիրը կոչվում է ճամբարային ծրագիր, որ տանում են անտառ, ոչ մի բան չկա այդտեղ, ինչ որ վրանի տակ շատ քիչ քանակությամբ սնունդով, սնունդնել այդպես չի, իրանք պետք է միայն ալուր են տալիս, որ այդ ալուրով ինքը պտի հացը թթի և ուտի և այլն, մի քանի այդպես շատ քիչ քանակությամբ սնունդ ու տանում են այդպես անտառում, որ ապրեն, մի 5 օր պետք է ապրեն այդպես։ Ուրեմն ասում է առաջի օր, երբ որ ամենքին այդ չափապաժինը տրվել էր, հետաքրքիր էր, ամեն մեկը սկսում է այդպես որպես քրիստոնյաներ, եւ բայր համեցենք հյուրասիր, մենք ես արեք իբր այդպես, ասում է երրորդ օրն է, որոշ մարդիկ արդեն հաշ չունեն ուտելու եւ այլն, ու տեսել են մեկը կողքինի հացն է տանում, չգիտեմ ինչ, ու շատ միացած ծանր վիճակ, եւ այդ ճամբարից հետո ասել են, սա մենք արել ենք ձեր համար, որ ոչ թե դուք ամաչեք, այլ դուք տեսնեք ձեր իրական պատկերը, ով եք դուք նեղության ժամանակ։ Եվ այդ ծրագրով մենք էլ անցանք, ճիշտ ասած, մեր եղբայրներից մի քանի հոգի գնացինք, մասնակցեցին, ես այնքան ուրախացա, որ այդպիսի մի բան կա, իրոք ամեն մարդ եթե իր կյանքում փորձի գոնե մեկ անգամ հետաքրքիր մի բան անի, այդ նեղության մեջ տեսնի ինքը կարա դիմանա, կարա ինքը այդ փորձությունը հաղթարարի, ուրեմն մեր կյանքում շատ կարևոր է այսպես, մենք հիմա ամեն ինչ ունենք, թվում է, թե
ամեն բան լավ ասում, որ աստված չանի, հանկարծ նեղանամ, կդիմանամ, ոչինչ, բայց փորձելու շատ լավ ձև կա հիմա, որ մենք երբեմն մենք պետք է մեզ փորձենք, Պողոս Առաքյալն էլ չէ ասում, ինքս ինձ ճնշում է, որ հանկարծ խոտելի չլինեմ, երբեմն, երբեմն ամեն մեկս գիտենք, մեր ինչից ենք թույլ, ինչից ենք տկար, մեր ուժեղ թույլ կողմերի վրա, որ աշխատենք, կարողանանք տեսնենք, մենք իրոք ես հավատքի մեջ ենք, հա, թե չէ։ Ուրեմն առանց ոչ մի բանի այս առաքյալներին Հիսուսը ուղարկում է, որպեսզի ավետարանը քարոզեն։ Եվ ասում է ճանապարհին է ոչ ոքի բարև չտալ, չզբաղվեք ոչ մեկի հետ, ձեր ուշք ու միտքը պետք է լինի գնալ և Աստծո արքայության ավետարանը քարոզեն։ Շատ շատ եղել սիրելիներ, որ տարբեր քույր եղբայրներ են եղել, լսել են օրինակով, գնացել են փոխանակ մարդուն ավետարանը պատմել, նստել են տան մեջ, խոսել են, զրուցի են բռնվել, մոռացել են ինչի համար են գնացել։ Աստված եթե մեզ ուղարկում է հատուկ նպատակով, մենք պետք է այդ նպատակով գնանք, ոչ մի կողմ չշեղվենք, ամեն տարածիերին ինչ որ տեղն է ասել։ Եվ ասում են, որ տուն է, որ մտնեք, նախ ասացեք խաղաղություն այս տանը։ Ինչքան լավ բան է, մենք էլ չէ, որ մտնում ենք մեկի տուն, հյուր ենք գնում, որպես քրիստոնյաներ, շատ լավ է, որ ասենք, Աստված թող օրհնի ձեր տունը, հա։ Եթե ասում են, այդ բարևին, այդ օրհնությանը խաղաղության որդի լինի, ասում է, ձեր խաղաղությունը թող դրա վրա հանգչի, եթե ոչ, ձեզ կվերադառնա։ Ուրեմն նայեք, ինչքան կարևոր է մի հատ օրհնյալ խոսքը մտնես մեկի օջախի մեջ, ասես Աստված թող օրհնի, եւ իրոք այդ խոսքը Աստված կարա օրհնի այդ ընտանիքը, օրհնության պատճառ դառնա։ Եվ նույնքան էլ տեսեք, ինչքան մարդիկ կան, որ անեծներ են անում ընտանիքների վրա, թուղթուղիր են անում, ուրեմն շատ կարևոր է դրա համար մեր եկեղեցու մեջ մի հետաքրքիր բան կա, որ կոչվում է տնօրհնեք, հա։ Եվ շատ լավ է, որ ով ասես մեր տունը գալիս, գնում է, ինչ ձևի խոսակցություններ ասես լինում են, մարդկանց բերանից ինչ ձևի խոսքեր ասես միգուցե դուրս են գալիս, որ մենք էլ կարող ենք իմանալ, ով է գալիս մեր դռանով քամնում, անիցում, հելում, գնում, հա։ Բայց երբ որ մենք այս տնօրհնեքն ենք անում, եթե մենք հավատում ենք այս բանին, Աստծո հատուկ պահպանությունն է լինում և չարի զորությունները մեր տան վրայից կարող քանդվեն։ Եթե տան մեջի ապրողները սրբության կյանք են ապրում, եթե ես վերև տունը սորտնեմ, բայց իրց կյանքով ապրեմ, ոչ մի արժեք չի ունեն այդ տնօրհնեքը, ընդհակառակը չարիք է լինելու իմ գլխին։ Տնօրհնեքից հետո այդ տան մեջի ապրողները պետք է ձգտեն Աստծո խոստով ապրեն, սրբության կյանքով ապրեն, ոչ թե տունը սորտնեմ, հաջորդ օրը նորից սկսեմ այդ տան մեջ հայհոյել, չգիտեմ վատ բաներ ասել և այլն։ Եվ նույն տանը մնացեք, կերեք ու խմեք, ինչ որ ձեզ կտան, որովհետև մշակ մի վարձքին արժանի է, տնից տուն մի գնացեք։ Այն ժամանակ հետաքրքիր է, քաղաքների մեջ եղել են պատվարտան մարդիկ, ովքեր հյուրերին ընդունել են։ Ես լավ հիշում եմ, մեր մեծերից այս սովորությունը մեր մեջ մնացել է, հանկարծ օտարական կրկային մի բան, կապ չուներ, չէին ճանաչում, կանչում էին իրանց տուն, ասում են արի մի բան հյուրասիրենք, օտարների հանդեպ մի քիչ ուրիշ ձև է, մեր ազգի մեջ շատ շատ տարբեր էր, բայց հիմա ժամանակները ոնց որ թե փոխվել են, այնքան մեղքը, չարիքը, կեղծիքը այնքան է շատացել, այսօր կարող է վախենաս մեկին բերես տունը, չես իմանա ով է այդ մարդը, այսինքն չպիտի նաև ծայրահեղության դրանք, պետք է զգուշավոր լինենք, որովհետև շատ այսօր գայլեր գառան դիմակով գալու են, հանդիպելու են մեզ, և մենք պետք է զգուշավոր լինենք, սիրելիներ։ Ուրեմն գնում էին և ասում է, այդ տնից տուն չգնաք, որ տունը ձեզ կընդունի, ասում է, այդտեղ էլ մնացեք, կերեք ու խմեք, մշակ իր վարձքին արժանի։ Ուրեմն երբ որ Հիսուսի անունով մեկը գնում է ավետարանը քարոզելու, պատմելու, և այդ մարդուն քո տունը ընդունելով, և այդ մարդուն տնիցդ ներս ընդունելով, դու Աստծուն ես ընդունում, քիչ ներքև կկարդան։ Նախանցած խարոզի մեր քույրերից մեկն էր, եկի ասում էր, եղբայր ջան, իմ մոտիկ բարեկամ, իմ քուրս աղանդավոր է դարձել, ինչ անեմ, ոնց անեմ, շատ եմ խղճում իրան, չեմ կարում իրան փոխեմ, գալիս է մեր տուն և ասում է, նա իստեղ սենց է գրած, ընդեղ նենց խոսում, ասում եմ, քույրիկ ջան,
Ավետարանում ասում է, ով Հիսուսին չի ընդունում, հա, բոլորեսով ու մեռա, եւ երկրորդ ասում է, այս մարդը ստունդ մի ընդունի, բարև մի ընդունի։ Այնտեղ չի գրած, որ եթե քուրը տա ոչինչ, եթե հարազատը տա ոչինչ, ոչ, ասում է, ով չի ընդունում Հիսուսին։ Ուրեմն հալար քուրս կլինի, կգա իմ տուն, կփորձի շեղել, ահանդավորական գաղափարներ ասել, պետքա չամաչեք սիրելիներ, պետքա կանեք ասել, քույրիկ ջան, դուրը են կողնա հաջողություն, էլ ես ու չմտնես։ Ով ուզում ա լինի գա ձեր տների մեջ, օտար ավետարանց ես խարոզի, չգիտեմ ինչեր ասի, դա ձեր իրավունքն ա, ձեր տան մեջ արգելեք եւ ասեք հաջող։ Եվ երկրորդ, ոնց է այդ տեսակ աղանդավոր մարդիկ կարողանում են գան ձեր տնից ներս մտնել, ձեզ իրանց թունավոր գաղափարները լցնել, բայց դուք մի օր չեք կարող գնալ, մտնեք իրանց տուն, ճշմարտությունը իրանց խոսեք։ Մի օր մեր եղբայրներից մեկը քարոզի ժամանակ ասեց, թող միա ձեր բարձրացնեն բոլոր այն մարդիկ, ում որ Եհովայի վկաները գոնե մի անգամ մոտեցել են իրանց, դալիճը ամբողջությամբ ձեր բարձրացրեց։ Մենք ասած, դե հիմա թող ձեր բարձրացնեն այն մարդիկ, ովքեր իրանք են գնացել Եհովայի վկաների ճշմարտություն են ասել, մի քանի հոգի ձեր բարձրացրեցին։ Եվ ասում է, վարձքը մշակն իր վարձքին արժանի է, ինչ որ կդնեն ձեր դեմը, ասում է, կերեք ու խմեք, ինչ որ հյուրասիրում են։ Գիտեք, երբեմն գնում ենք, մարդը ինչ որ ունի, հետի ա բերել հյուրասիրում, ես ասում եմ, չէ, սենց բան չեմ ուզում, սենց բան բերեք ինձ, լավ բան չի սա, կարող ա մարդ իրա վերջի ունեցածն ա բերում, քո դիմաց ա դնում, որպես չգիտեմ աստոզավակ եւ այլն, դու ոնց ես ասում, չէ, այդ ինչը չեմ ուզում, այն ինչն եմ ուզում։ Ուրեմն շատ կարևոր բաներ ա Հիսուսը մեզ սովորացնում ավետարանչության գնալու ժամանակ, աստծո խոսքը գնալուց մենք չգնանք մարդկանց հետ ուրիշ բաներից խոսանք, մենք եթե գնացել ենք այդ նպատակով, գնանք եւ ավետարանի բանի ուրը քարոզենք։ Կամ մարդիկ կան գնում են այցելության, այդ մարդու ցավը դարդը լսելուց հետո աղոթք են անում, գնում են, մարդիկ էլ կան գնում են, սկսում են խոսակցությունը դարձնել համբասրանքին, մոռանում են աղոթել եւ այլն, ու այդ այցելությունը կարծես թե պատուհասա դառնում։ Ուրեմն մենք մեր այցելությունները իմանանք ինչի համար են գնում, ում անունով են գնում, եւ գնանք այդ մարդու համար աղոթք անենք, կարեկից լինենք, եթե կարանք ինչ-որ բանով էլ օգնենք, հելնենք ու գանք, որ Աստված այս տեսակ ծառայությունը օրհնի սիրելիներ։ Որ քաղաքը որ մտնեք եւ ձեզ ընդունեն, կերեք ինչ որ կդնեն ձեր առջև, եւ այնտեղի հիվանդերին բժշկեցեք ու ասացեք նրանց, թե Աստծո թագավորությունը մոտեցել է ձեզ։ Երբեմն որ այցելում ենք մարդկանց, գնում ենք, շատ կարևոր է, որ մենք այցելության ժամանակ խոսանք եւ մենք էլ ասենք, Աստծո թագավորությունը մոտեցել է ձեզ։ Առաքյալները այստեղ բռնեցին, ասում բժշկեցին, հա, կարիք է, դա մարդիկ հիվանդ էին, այդ կարիքին կարիքակից եղան։ Մենք էլ որ գնում ենք, այդպես տեղ է մարդկանց այցելում ենք, ամոթ չի, վեր կենան, կարիք կա, մի բանով օգնենք, ֆիզիկապես, որսնական օգնենք, չգիտեմ, տունը թափած է, օգնենք դասավորի այդ մարդը, եթե նեղության մեջ է, չի հասցրել ինչ-որ մի բան անի, մենք կարողանանք գնանք, ինչ-որ մի հոգս վերցնենք մեր վրա։ Եվ ամենակարևորը հիշենք, որ աղոթք անենք, ավետարանը Աստծո խոսքը պատմենք, հա, հույս տանք այդ անհույս ընտանիքներին, քաջալերենք, որ նեղությունը սենց չի մնա, նեղությունը կանցնի, հա, փորձենք օգտակար լինենք Աստծո խոսքով։ Սա պետք է լինի մեր առաքելությունը, երբ որ մենք այցելում ենք այդ տեսակ ընտանիքներ։ Իսկ որ քաղաքը որ մտնեք եւ ձեզ չընդունեն, դրա փողոցները դուրս գալով ասացեք, փոշին անգամ որ ձեր քաղաքից տպել եք մեզ, թափ ենք տալիս ձեր առջև, միայն թե այս իմացեք, Աստծո թագավորությունը մոտեցել է ձեզ, բայց ես ասում եմ ձեզ, որ սոդոմացիների համար ավելի տանելի կլինի դատաստանի օրը, քան այն քաղաքների համար։ Այս փոշին թափտալը հետաքրքիր սովորություն է Եթերյաների ժամանակ, սա նշան է, որ դուք էլ կմնաք այդ դատապարտության տակ, մենք անգամ ձեր այդ փոշին մեր հետ չենք տանում, ինչ կա թող դա մնա ձեր վրա, երբ որ դուք հրաժարվել եք, չեք ընդունել, հա, սա դատապարտության նշան է, այս փոշի թափտալը։ Ուրեմն այդ ժամանակ
իրանք լավ են հասկանում են, ինչ ա նշանակում կոշիկները թափ տալ, հա, եւ իրանք հասկանում են, եւ դրա համար ասում է, որ Սոդոմացիների օրերը ավելի դյուրին ա լինելու դատաստանը, քան այդ տեսակ խաղակների, այդ տեսակ մարդկանց, ովքեր Հիսուսի ուղարկողներին չընդունեցին, ովքեր Հիսուսին չընդունեցին։ Եվ այստեղ կարդում ենք, որ վայ ա տալիս այդ խաղակներին, ովքեր որ ասում է, որ եթե այդ հրաշքները, որ ձեր մեջ կատարվեին, ասում է, շուտով փորձով իրանք ապաշխարած կլինեն։ Մենք էլ այսօր երբեմն ասում ենք, թող այս հրաշքը լինի, այն ինչը լինի, Աստված ամեն օր մեր կյանքի մեջ հրաշքներ անում։ Մենք չենք տեսնում կամ չենք ուզում տեսնել։ Եվ երբեմն մենք պահանջում ենք հրաշք լինի, ու երբ որ հրաշքը լինում, ասում ենք, վայ, դա պատահականություններ։ Պատահականություններ չկան։ Այսինքն հրաշքը չի օգնի իմ հավատքին, եթե ես անհավատ եմ։ Միլիոնատ հրաշք լինի, ինչ օգուտ, եթե ես էլի չեմ հավատալու։ Եվ տեսնում ենք, որ Հիսուսը ասում է, ով որ ձեզ լսում է, ինձ է լսում, և ով ձեզ արհամարում է, ինձ է արհամարում։ Իսկ ով որ ինձ է արհամարում, ինձ ուղարկողին է արհամարում։ Ինչ հետաքրքիր հերթականություն։ Ասում է, ով ձեզ լսում է, ինձ է լսում։ Աստված այս երկրի վրա թողեց իր եկեղեցին։ Եվ շատ կարևոր մի բան է, որ այսօր մեր քրիստոնյաներից մեջ կարծես թե շատ է բացակայում։ Աստված օրինակ, տեսեք, եկեղեցում է դրել է հոգևոր ծառայողների, չէ՞, քահանաներ եւ այլն։ Եվ ասում է, երբ որ մենք իրանց լսում ենք իրանց ասածը, հա, այդ նույնն է, որ մենք ում ենք լսում Հիսուսին։ Երբ որ ես գնում եմ, ասում եմ, օրտեցեք Տեր Հայր, կռանում եմ, որ այդ Տեր Հոր ձեռքը պաչեմ, ես ոչ թե իրա ձեռքն եմ պաչում, այլ ես ընդունում եմ, որ Հիսուսի ձեռքն եմ պաչում։ Հավատքով պետք է այս բանը լինի։ Հետո ի՞նչ ա նշանակում, քո առաջնորդը, քո ավակը, քո չգիտեմ պատասխանատուն բաներ ա քեզ ասում, ես գցում եմ ատանջի հետ, չեմ գցում։ Ես ավետարանում չեմ հանդիպեմ մի դեպ, որ Հիսուս առաքյալներին մի բան ասի, առաքյալները ասեն, համբերի Հիսուս ջան, հեսա տանեմ, այդպես բան չկա։ Ինչ ասում ա այդ պահին, վեր են կերում և անում են, հետաքրքիր է։ Եվ շատ լավա, որ մենք էլ սովորենք, ասում ա մեկդ մեկու խոնարհվեք, հնազանդ եղեք, հա։ Եկեք մենք էլ սովորենք սենց առաքյալների նման իրար լսել, ասում ա, ով ձեզ ա լսում, ինձ ա լսում։ Երբ որ Քրիստոսի անունով մեզ ավետարան ա խարոզում, երբ որ Հիսուսի աշակերտները մեզ բան են ասում, մենք էլ լսենք, մենք էլ լսենք, ընդունենք, եւ դա լսելով, ընդունելով ես Հիսուսին եմ ընդունում, եւ ով որ Հիսուսին ա ընդունում, Աստծուն ա ընդունում։ Ուրեմն կարևոր ա սովորենք իրար լսելը։ Զարմանալի բան ա, մարդիկ երբեմն քրիստոնյաներով, մենք իրար բաներ ենք խոստանում, ասում ենք, մեկ է տեսնում ես, չեն կարում, չենք էլ անանք ստանում, որ չեն կարել, չենք ասել, բա մեր խոսքը ինչ ենք թողնում, գետին ենք դնի։ Ինչի չենք կարողանում, եթե բան ենք ասել, փորձենք կատարել, եթե բան ենք խոստացել, փորձենք այդ հարցերը անել, հա։ Եվ ամեն մեկս պետք է այսպես մտածենք, սիրելիներ, չէ՞ որ առաքյալներին էլ ասում ա, ով ձեր խոսքը լսում ա, մեզ ա լսում։ Առաքյալները գնացել և Քրիստոսի մասին էին խարոզում, մարդիկ եղան, որոնք չընդունեցին, չլսեցին։ Դա նույնն է, որ իրենք չլսեցին Աստծուն, իրենց ականջները փակեցին Աստծո ձայնի առջև, բայց մարդիկ էլ եղան, ընդունեցին, և այդ աշակերտներին ընդունելով իրենք Հիսուսին ընդունեցին։ Առաքելությունից հետո վերադառնում են աշակերտները, և այս 70-ը ուրախությամբ ետ վերադարձան ասելով. հետաքրքիր ա, տեսեք, Հիսուսը 70-ին ուղարկեց, ասում ա, ձեզ ուղարկում եմ գառներ գայլերի մեջ, 70-ն էլ հետ եկան, ոչ մի գառ չոչնչացավ ճանապարհին, ոչ մի գայլ չկարացավ ուտի իրենց։ Աստված էլ այսօր մեզ երբ որ ուղարկի, ինքն ա մեզ առաջնորդողը։ Եվ տեսնում ենք, որ ուրախությամբ եկան։ Ինչի են ուրախությամբ եկել մարդիկ, երևում ա, որ լսել էին, Աստծո խոսքը ընդունել էին, հրաշքներ էին արել, բժշկումներ էին արել, և այս բանը իրանց ուրախություն է պատճառը, և ուրախ հետ են վերադառնում, և Հիսուսին հետևյալ խոսքերն են ասում, թե ասում են,
Քո անունով նույնիսկ դևերն են հնազանդվում մեզ։ Ուրեմն այս առաքյալները Հիսուսի անունով էին գնացել, եւ այդ հրաշքները, ճամփորդություն, ամեն բան, ինչ որ արել էին, Հիսուսի անունով էին արել։ Եվ տեսնում ենք, որ ասում է, դևերը նույնիսկ հնազանդվում են մեզ։ Նա նրանց ասաց. Ես տեսա Սատանային կայծակի նման երկնքից վայր ընկնելիս։ Սատանան այդ պահից իշխանություն չէր ունենում։ Հիշում եք, Օբի գրքում կարդում ենք, որ Սատանան բարձրանում էր, չէ՞, գնում էր Աստծո առաջ, կանգնում էր եւ ասում էր. Աստված հարց տվեց, որտեղից ես գալի, ասում է երկրի վրա շրջելուց, հիշում եք։ Բայց այսուհետև այլևս Սատանան չէր կարող բարձրանալ։ Դրա համար Հիսուս ասում է, տեսնում եմ Սատանան կայծակի, փայլակի նման երկնքից վայր է ընկնում։ Սատանայի իշխանությունը Հիսուսը քանդեց, ջարջախեց։ Եվ դրա համար էլ այդ իշխանությունը առաքյալներին էր տվել, որ կարողանում էին դևերի վրա զորություն բանեցնել։ Եվ առաքյալները ասում են, Տեր, քո անունով, ուրեմն Սատանայի ամեն տեսակ զորությունները Հիսուս անունից սարսափում են։ Դրա համար մեր եկեղեցու հայրերը, մեր ավագ քույրերը, եղբայրները միշտ ասում են, չարի մեջ, փորձության մեջ ես ընկնում, դժվարությունը աղոթել չես կարում, գոնե Հիսուս բառը ասա։ Հիսուսի անունը կանչի, Հիսուսի անունը կանչի եւ խավարի ամեն տեսակ զորություններ ասում է կան հետանան։ Նա նրանց ասաց. Ահա ես ձեզ իշխանություն եմ տալիս փոցերի ու կարիճների վրա փող կրտելու, ինչպես նաև թշնամու բոլոր զորությունների վրա, եւ ոչ մի բան չպիտի ձեզ վնասի։ Հիմա այս խոսքերը եթե վերցնենք միայն այսպես եւ ասենք, ահա Հիսուսի իշխանությունը տվել, գնամ թունավոր կարիճներ բռնեմ, գնամ չգիտեմ ինչեր անեմ, չէ։ Աստուն պետք չի փորձել։ Ուրեմն Աստված այդ զորությունը տվել է մեզ, եւ երբ որ այդ զորությունը մեր մեջ ներգործում է, երբ որ ես Հիսուսին լսում եմ, երբ որ ես իրա պատվիրանի ու կամքի մեջ եմ, այդ ժամանակ ոչ մի իշխանություն չարը չի կարա իմ վրա ունենալ։ Ես հաղթող կարամ լինեմ Քրիստոսով։ Բայց Հիսուսը ասում է, սակայն մի ուրախացեք նրանով, որ ոգիները ձեզ հնազանդվում են, այլ ուրախացեք, որ ձեր անունները գրված է կյանքի գրքի մեջ։ Այսօր շատ քրիստոնյաներ կան, ուրախանում են, որ տեսեք, ես զորություններ կարամանեմ, հրաշքներ կարամանեմ, դևեր քշեմ եւ այլն։ Աստված ասում է, տես բարերով մի ուրախացի։ Ուրախացի, որ քո անունը գրված լինի կյանքի գրքի մեջ։ Մեկ այլ տեղում հիշում եք, Հիսուսին ասում են, Տեր, Բաքո անունով հրաշքներ արի, քես արի, քեն արի, ասում է, ես ձեզ չեմ ճանաչում։ Այսինքն ձեր անունը գրված չի, վերջ։ Ես ձեզ չեմ ճանաչում, ասում է։ Ուրեմն մենք ուրախանանք, ոչ թե պարծենանք, որ մենք ես ինչ լավ քրիստոնյա ենք, ես աղոթք արեցի, ես ինչ բժշկվեց, ես արածա ասենց մեծ գործեր անեմ, ես այսքան մարդու ավետարան քարոզեմ եւ այլն։ Մենք ուրախանանք Քրիստոսով, ուրախանանք, որ մեր անունները Աստված գրի կյանքի գրքի մեջ, դրա համար մենք ուրախանանք։ Մնացած բաները, ինչ որ մենք կարողանում ենք անել, սա Աստծո զորությունն ու իր շնորհն է, իմը չի։ Ես որ մի լավ բան եմ անում, ես չուրախանամ, որ դա ես եմ, տեսեք ես ինչ լավն եմ, ոչ, եթե Աստծո սերը, զորությունը, շնորհը չլինի իմ վրա, ես ինչ էլ անեմ, իմ արածը մեղք է ամենակ։ Աստծո հոգու ներգործությամբ արածն է օգնություն լինում, դիմացինի համար էլ իմ համար էլ։ Եվ ի վերջո ասում եմ, միշտ հիշեք, ինչ որ կանես ասա, ես տիրոջ անպիտան ծառան եմ։ Մենք միշտ պետք է ձգտենք այս բանի մեջ խոնարհվենք եւ հիշենք, ինչքան լավ բան կա սա տիրոջն է, տիրոջից է մեր մեջ։ Մեր մեջի ամեն վատ բանը դա մեր սիրելին է, եւ ինչքան լավ բան կա դա Աստծո։ Քանի դեռ այս մարմնի մեջ ենք, այս մարմինը հակում ունի մեղ գործելու, եւ մենք պետք է այս բարի պատերազմի մեջ պատերազմենք, կարողանանք մեր անձերը խաչին դամել, մեր մարմնի ցանկությունների վրա իշխել սիրելիներ, որ կարողանանք Աստծո կամքին հնազանդվենք, Աստված ու ամեն մեկիս ինչի մեջ հարմար գտնի, կուղարկի, կառաջնորդի եւ կասի գնա, ու ինչ որ ասում է արա, ես զգտեմ, տարածի անեմ Աստծո ասածը, որ իմ կյանքի մեջ օրհնություն լինի սիրելիներ։
Ուրեմն Տերը թող մեզ զորացնի, որպես իր աշակերտներ, իր առաքյալներ, իր եկեղեցու զավակներ, եկեք ամեն մեկս մեր կոչումը հասկանանք, ամեն մեկս Տիրոջ այս տված զորությունը, այս իշխանությունը իր կամքի համեմատ մենք գործադրողներ լինենք և կարողանանք մենք էլ այս խավար աշխարհի մեջ, որ Տերը ասում է, «Գունցքը շատ է, մշակները քիչ», եկեք մենք էլ դառնանք այդ մշակները և Տիրոջ ծառայությանը, Տիրոջ գործին լցվենք, սիրելիներ։ Տերը թող ամենքիս օրհնի, զորացնի, պահպանի իր անվան ու պարքի համար։ Ամեն։